Ես ուղղակի շատ հակիրճ հիշեցնեմ, որ պարոն Մարությանը քաղաքապետ կարուց հետո ուրեմն ձեռնամուխ է եղել համակարգային լուծումներ իրականացնելուն, եւ այն բոլորը, ինչ որ մենք խոսում ենք, քաղաքական ուժով սկսել են իրականացվել հենց պարոն Մարությանի կառավարման օրոք, որպես քաղաքապետ, չթվեմ, շատ մանրամասն չխոսեմ, բոլորը լավ գիտեն, բայց կոնցեպտուալ տարբերությունը պարոն Մարությանի գործելա ոչի, որ ինքը համակարգային լուծումներ է տալիս։ Ինչ կապված է այս քննարկվող հարցի հետ, ուրեմն մենք չենք տեսնում այստեղ համակարգային լուծում, այդ է խնդիրը։ Մենք չենք ասում, որ տենց պետք է անպայման չէ ասենք, չէ, համակարգային լուծում չկա։ Ես առաջարկում եմ, որ նմանատիպ լուրջ լրջագույն հարցերը նախ տարանջատել էր պետք էս ամբողջ, ինձ թվում է, փաթեթով, մեկ փաթեթով չբերել, կամ կարելի էր տարանջատել, որովհետև գիտենք, որ բարդ հարց է։ Եվ երկրորդը, նման հարցերը մենք իհարկե նոր ենք եկել, նոր եք կազմվել էս ավականին, ժամանակ չենք ունեցել, բայց դուք մեզ տվել եք այդ հարցերի քննարկել ենք կարողա, բայց ընդհանրապես մի ամիս է էս թեման քննարկվում, պետք է նման հարցեր տարվա սկզբից դնել, հարցնել ավականու անդամների, այսինքն ազգաբնակչության տարբեր քաղաքական հայացքներ ունեցող ների, հա, կողմից ընտրված մարդկանց կարծիքներ, այդ ամեն ինչը համակարգային ձևով ընդունել, մշակել, նաև ունենալ սոց հարցում վերջապես։ Մենք լուրջ հարց ենք բարձրացնում, սոց հարցումը ինչա պաշագը մի ամեն վարչական շրջանից հազար-հազար հոգուց մի հատ հասկանանք։ Դուք հասկանում եք, հարց եք լուծում, բայց հենց հիմա մանրամասն չեք տիրապետում զուտ խնդրին, բացի նրանից, որ կենտրոնում, այո, շատ ավտո է մտնում, քանի ավտո է մտնում կենտրոնում, ինձ հենց հիմա ինչ-որ մեկը կբացատրի, կարա ինձ թվով ասեք, օրինակ, Միասնիկյան Պողոտայի, չգիտեմ, էսինչ ժամից, էսինչ ժամը քանի մեքենա մտնում եւ այլն։ Այսինքն, եկեք համակարգային լուծեք, տարվա սկզբից հարցերը դրեք, պլանը տվեք, ծրագրերը բոլոր ոլորտների հետ մասին է խոսքը գնում, բոլոր ոլորտների քննարկենք, խոսենք։ Պարոն Մանուկյանը շատ հետաքրքիր, մեր ասացին ավելի շնդ, իհարկե շատ ավելի մանրամասն ուրեմն ներկայացրեց, բայց պարկովկաների տեղը, եթե կա մասնավորի հնարավոր ներգրավածություն, ինչի չգիտենք, ինչի գաղտնիք պահում, ինչի մենք դրա մասին նոր ենք լսում, հասկանում եք, խնդրանքը եւ խնդրանք չի, պահանջը, որ լինի ավելի բաց ու կոնցեպտուալ մոտեցում հարցերի լուծմանը, այլապես սա ամենայն դեպս հարիր չի, 1 միլիոնանոց մեծ քաղաքի կառավարման ձև չի, հարիր չի մեզ նման կերպ կառավարենք այսպիսի մեծ քաղաք եւ հատկապես մայրաքաղաք։ Հարցեցիք, շնորհակալություն պարոն Թորոսյան, բոլոր այս փոփոխությունները համակարգային փոփոխությունների մի մաս են, նրանք եւ վերաբերում են ավտոկայանատեղիներին եւ հանրային տրանսպորտին եւ բոլոր մնացած հարցերը, ու այո, գիտենք Միասնիկյան Պողոտայով ինչքան ավտո է երթևեկում առավոտյան իջնող եւ ինչքան ավտո է երթևեկում բարձրացող, այո, այդ բոլոր տվյալները ունենք եւ գիտենք, եւ եթե ձեզ այդ հարցերը հետաքրքրում են, այդ բոլոր տվյալները մեր տրանսպորտի վարչությունում առկա են, եւ դրա հիմքով, պարոն Թորոսյան, այդ տվյալները իմանալու հիմքով դարձափոխային երթևեկություն ենք պլանավորում Միասնիկյան Պողոտայում։ Այսինքն, երբ որ դուք պնդում եք ինչ-որ մի բան, որ դուք չգիտեք, դա դեռ չի նշանակում, որ մենք չգիտենք։ Եվ ամենայն հարգանքով, պարոն Մարությանը, երբ որ մի օր բարեհաճի գա ավականու նիստին, այդ ժամանակ կխոսենք համակարգային լուծումներ, տրվել են, թե չեն տրվել։ Մայր Հայաստան դաշինքը ունի։ Շատ արագ, եթե կարելի է, բայց չէ, պարոն Թորոսյան, չի կարելի։